հիշեցնեք այս բահին այստեղ ինչ է տեղի ունենալու, ոստիկանական այսպես քարաշեղ պատը կառավարության շենքի դիմաց։ Ոստիկանները շրջափակել են կառավարության շենքը, որպեսզի նախարարները մուտք չգործեն։ Քաղաքացիները աջակցում են ոստիկանների շրջափակել կառավարության շենքը, որ նախարարները մուտք չգործեն։ Եթե գաղտագողի էլ մտել են, ապա դուրս գալուն հարցին չեն ունենա։ Դրա համար եմ ասում, եթե գաղտագողի էլ մտել են, նշանակում է մի կառավարություն, որը չի կարող բաց երեսով իր վարչապետի հետ մուտք գործել կառավարություն, նա դադարում է ժողովրդի կառավարություն լինել։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է մի իրավիճակ, որ այլևս օրենք, պետական կառավարման համակարգ դադարում է գոյություն ունենալ։ Լրագրողներ եք, իմ գործընկերներն եք։ Դիցուք, անցած 5-7-ի կառավարության նիստում կառավարությունը չվավերացրեց տնտեսագիտական համալսարանի ռեկտորի ընտրությունը, ճիշտ եմ ասում։ Բայց արձանագրեք մի բան, հայ ժողովրդի համար նա չունի պրոֆեսիոնալ կառավարություն, նա չունի ունակ կառավարություն։ Անցած 5-7-ի կառավարության նիստում չվավերացրեց տնտեսագիտական համալսարանի ռեկտորի ընտրությունը, նաև կառավարության կայքը 3 կառավարությունը վավերացրել է, կառավարությունը նիշ չանելով վավերացրել է տնտեսագիտական համալսարանի ռեկտորի ընտրությունը, Նիկոլ Փաշինյանը այնպես է ավիրել պետական համակարգը, որ առանց պաշտոնական կառավարության նիստի։ Սիրելի լրագրողներ, գործընկերներ ջան, 2.5 տարի առաջ հպարտանում էին, թափանցիկ է կառավարությունը դարձել կառավարության նիստերը, առանց պաշտոնական հրապարակային կառավարության նիստի 3 կառավարությունը վավերացրել է տնտեսագիտական համալսարանի ռեկտորի ընտրությունը։ Չի եղել նիստ։ Մենք ժողովրդով կարող է ամեն օր արձանագրեմ, որ կառավարությունը վավերացրել է այս դիվանագիտական հարաբերությունները հաստատել Ադրբեջանի հետ, ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ամեն ինչ այս կառավարությունից սպասելի է։ Միանալ երկրից։